ներկում է ապրում իմ սրտի փերին, դարձել եմ քո գիշերվա տերը և գերին, կթափարեմ ես անկում մինչև առավոտ, ավատարին իմ ընկեր ինձ տար նրամով։ Տասնչորս տարի շարունակ, երբ ամբողջ աշխարը լարված սպասում էր, որ ահակ կհնչի հաղթողի անունը, երբ յուրականչուրի սիրտը բաբախում էր իր և իր երկրի քաղաքի մասնակցի համար, ավարտին միևնույնն է հնչում էր Հայաստան, Վանաձոր, Ժորա Հովանիսյան։ Մարտով 14 անգամ դարձել է ազատ ոչի իմ շամարտի վետերանների աշխարհի չեմպիոն։ Կենթանի լեգենդը Վանաձորի համար բացառիկ է նաև այն առումով, որ Ղարաքիլիսայի, Կիրովականի և Վանաձորի պատմության մեջ միակն է, ով իր համակարգացիներին այդքան շատ է պարգևել աշխարհում լավագույնը լինելու հպարտությունն ու պատիվը։ Այս ամենի հետ Ժորա Հովանիսյանը պետք է լիներ հպարտ, հպարտ է, բայց համեստ, համեստ է այնքան, որքան հաղթող է։ Այսօր էլ նրա շուրջ բոլորը մեդալներ են, հաղթանակներ հիշեցնող իրեր ու հարյուրավոր շնորհակալագրեր, բայց գլխավոր ուրախությունները իր սաներն են, որոնց մեջ նաև իր որդինը, ապագայում էլ թորնիկներն են լինելու։ Իսկ ով կարող է նրանց ավելի լավ սովորեցնել, եթե ոչ լեգենդը, ով թվում է, թե ծնվել է հաղթելու համար։ Մեծ արժեք ես գտնում եմ նրա մեջ, որ ասենք իսկան ասենք մեդալներ եմ շահել, բանալել, բայց թե սրանք էլի բոլորը ինձ համար հեշտ ինչ որ երեխեք են, որ կարողան մենք դաստիարակենք, ուժեղացնենք, լավ մարսարկենք, էդ ինձ համար ավելի արժեք քան ստե ասենք։ Ես էլ իրա տեղում ունի ասենք, դե հպարտանում ես, որ դրոշ ես բարձրացնեմ, հիմնես հնչեցնեմ, ամեն մի անկյունեմ, հետո ճանաչում ենք քեզանով Հայաստանը։ Ժորա Հովանիսյանը ծնվել է 1961 թվականին Արագածի շրջանի Ծաղկահովիտ գյուղում, մանուկ հասակում տեղափոխվել Կիրովական, որտեղ միջնակարգ դպրոցն ավարտելուց հետո ծառայել է ԽՍՀՄ բանակում, որից հետո սովորել եւ ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի կենսաբանության ֆակուլտետի ֆիզդաստիարակության բաժինը։ Ազատ ոճի իմ շամարտով սկսել է զբաղվել 1973 թվականից, ԽՍՀՄ հնգակի մրցանակակիր է, 1981 թվականին դարձել է ԽՍՀՄ սպորտի վարպետ, 83-ից անցել է մարզչական աշխատանքի։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ է, 2009-ին ստացել է Վանաձորի պատվավոր քաղաքացու կոչում, Հայաստանի նախագահի կողմից պարգևատրվել է Մովսես Խորենացի մեդալով, ապա նաև Ռուսաստանի Դաշնության Դոլգի չեստ մեդալով։ Վետերանների աշխարհի առաջնության բազմակի չեմպիոնը իր հաջողությունների համար պարտական է Կիրովականի այն բակին, որտեղ փոքրիկ Ժորայի ավակընկերները նկատել են կարողություններն ու այդպիսով ուղեկցել դեպի մեծ սպորտ։ Գնացի սկզբից Մելիքյան Էդիկի մոտ ընդունվեցի, հետո ինքը գնաց Գերմանիա Ավետյան Սարգսիսի մոտ, հետո շարունակեցի ու իմ բախտը բերեց, որ իմ մարզիչը ստավ մարզիչը Սարգսիս Ավետյանը, ու դրանով մարզվեցի, արդեն առաջ գնացի, երևի առաջից մրցումները, որ ես մասնակցեցի, երկրորդ տեղ ընկա Վանաձոր քաղաքում, այդ մարտուն ընկերվեցի, որոնտեղ մի քաշային կարգում էինք։ Հետո դրանից հետո 3 անգամ հաղթեցի, ինքը դրանից հետո թողեց արդեն։ Վարպետը մինչ օրս աշխարհի տարբեր անկյուններից ստանում է տասնյակ առաջարկներ, ինչպես աշխատանքի, այնպես էլ մշտական բնակության։ Սակայն Վանաձորը լքելու մասին երբեք չի մտածել, ասում է, Վանաձորի սարերն ու ձորերը ստեղծված են հենց սպորտով զբաղվողների համար։ Կենթանի լեգենդը շարունակում է իր ուժերը ներդնել սերունդների դաստիարակության գործում։ Մարզչական գործունեության ընթացքում Հովանիսյանը աշխարհի և Եվրոպայի 10 չեմպիոն է տվել, ինչպես իր սաները, այնպես էլ ինքը ամենաշատը հպարտանում են, երբ հաղթում են ադրբեջանցու կամ թուրքի, ովքեր խոնարհվում են Հովանիսյանի առջև ու նրան կոչում ինչպես բոլորը լեգենդ։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես,
բայց արքո ապագա, ահա տեսնում եմ ես, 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 ահա տես